Արդեն TV-ի եթերում առնդեմը ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Ռոբերտ Քոչարյանի վերադարձի սցենարը նրանցից է, որը իրականություն չի կարող դառնալ, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Քաղաքականություն Ռոբերտ Քոչարյանի վերադարձ այն սցենարներից է, որն ուղղակի չի կարող լինել, այսօր լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դուք խոսում եք սցենարների մասին, որոնք ուղղակի չեն կարող լինել։ Ինչու եք ինձ հարցնում, դուրս եկեք փողոց և մարդկանց հարցրեք։ Ես չեմ այդ կապակցությամբ որոշում ներկայացնող, այդ կապակցությամբ որոշում կայացնողը ժողովուրդն է, և կարծում եմ այդ հարցերը պետք է ուղղեք ժողովրդին։ Չնայած չեմ կարծում, թե այն ինչ կլսեք արժանիք լինի, եթե հեռարձակելու նշ Շելե Փաշինյանը արձագանքելով մեկի հարցին, թե արդյոք իրեն մտահոգում է Քոչարյանի վերադարձը, 1998 թվականից 2008 թվականը Հայաստանը ղեկավարած Ռոբերտ Քոչարյանը ու մորոք 10 տարի առաջ 2008 թվականի մարտի 1-ին տեղի ունեցան ողբերգական իրադարձություններ, Երևանի կենտրոնում սպանվեց 10 հոգի, և ու մեղադրանքի առաջադրված սահմանադրական կարգը տապալելու համար մոտ 1 շաբաթ առաջ երկիր մեդիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է, թե վերադարձել է քաղաքականությունը։ Անցած ուրբաթ օրը բազմահազար հանրահավաքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ նախաձեռնությամբ անցկացնել սահմանադրական փոփոխություններ, որպիսի վարչապետի հրաժարականից բացի խորհրդարանը ցրելու այլ հնարավորություն ստեղծվի։ Ըստ Փաշինյանի պետք չէ բացառել, որ իր հրաժարականից հետո ազգային ժողովում մեծամասնություն ունեցող հանրապետականը կարող է վարչապետ ընտրել մեկ ուրիշին, տապալելով խորհրդարանի լուծարումն ու արտահերտ ընտրությունների անցկացումը։ Վլադիմիր Գասպարյանի եղբորը մեղադրանքի առաջադրվել սպանության սպառնալիքներ տալու համար, հատուկ քնչական ծառայությունը մեղադրանքի առաջադրել նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եղբորը Կարեն Գասպարյանին։ Նա մեղադրվում է հուլիսի 8-ին Վարդավառի օրը Զովունի գյուղում տեղի ունեցած միջադեպի ժամանակ Ավետիք Սարգսյանի նկատմամբ սպանության սպառնալիքներ տալու համար քրեական օրենսգրքի 137-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Մեղադրանքի համաձայն 2018 թվականի հուլիսի 8-ին նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եղբոր Կարեն Գասպարյանի և Կոտայքի մարզի բնակիչ Ավետիք Սարգսյանի միջև վիճաբանություն է տեղի ունեցել։ Ավետիք Սարգսյանի դստեր կողմից Կարեն Գասպարյանի ավտոմեքենան Վարդավառի տոնի կապակցությամբ ջրելու հարցի շուրջ։ Վիճաբանության շուրջ պարզաբանումներ կատարելու և հաշվետու պատվերով նույն օրը Կարեն Գասպարյանը Ավետիք Սարգսյանին հրավիրել է Կոտայք գյուղում գտնվող իր ամառանոց, որտեղ որդու վերջինիս ընկերների և ուրիշների ներկայությամբ Ավետիք Սարգսյանից պահանջել է ծնկաչոք ներողություն խնդրել իրեն հայոելու համար, սակայն վերջինս հրաժարվել է կատարել այդ պահանջը իրեն հայոելու համար Սարգսյանից վրեժ լուծելու նպատակով։ Կարեն Գասպարյանը իր ավտոմեքենայում գտնվող հրազենով նրան սպանելու սպառնալիքները հնչեցրել։ Արդյունքում Ավետիք Սարգսյանը տեղի է տվել Կարեն Գասպարյանի նվաստացնող պահանջին և ծնկի գալով ներողություն խնդրել նրանից։ Նախաքննական մարմինը հաղորդում է, որ Կարեն Գասպարյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նախաքննությունը շարունակվում է։ Մանվել Գրիգորյանը տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն ապորինի զենք զինամթերք պահելու և խոշոր չափի յուրացում կատարելու մեջ մեղադրվող գեներալ Մանվել Գրիգորյանը այս պահին գտնվում է Արմենիա բժշկական կենտրոնում։ Այս մասին հայտնել է Մանվել Գրիգորյանի պաշտպանների Ծառայիկ Ալվանդյանը։ Ըստ փաստաբանի, Մանվել Գրիգորյանը դատաբժշկական փորձաքննության է ենթարկվում և արդեն մի քանի օր է ինչ հետազոտություններ են անցկացվում։ Հիշեցնենք, որ գեներալ Մանվել Գրիգորյանի տանը և նրա սեփականություն հանդիսացող Հանգստյան գոտում իրականացված խուզարկության արդյունքում պարզվել էր, որ ապրիլյան պատերազմի մասնակիցներին ուղարկված սնունդը գեներալն օգտագործել է իր կենդանաբանական այգու կենդանիներին կերակրելու նպատակով։ Հայտնաբերվել էին նաև զինվորներին ուղարկված նամակներ, ինչպես նաև մեծ քանակությամբ զենք և զինամթերք, թանկարժեք մեքենաներ։ Նա մեղադրվում է մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ապորինի կերպով հրազեն ռազմամթերք ձեռք բերելու և պահելու, ինչպես նաև մի խումբ անձանց հետ յուրացման եղանակով իրեն վստահված առանձնապես խոշոր չափով գույքը հափշտակելու համար։ Հրապարակ թերթը գրում է Սերժ Սարգսյանի թիկնազորի պետ Վաչոյի կնոջ Ռուզաննա Բեգլարյանի նկատմամբ հայտարարագրման տվյալները թաքցնելու և ապորինի հարստացման մեղադրանքի առաջադրվել։ Հիշեցնենք, Յանս ռեստորանից հայտնաբերվել էին 1 100 000 $, 230 000 €, 36 միլիոն դրամ։ Օրեր առաջ Բեգլարյանը հրավիրվել է հարցաքննության, հարցրել են, թե ովքեր են այցելել Յանս ռեստորանային համալիր կամ զանգահարել, վճարումներն ինչ ձևով են կատարվել, տիկինը շատ բան չի իմացել և քնիչ ների ճնշումներից հուզվել ու արտասվել է։ Բացատրությունը գրելուց հետո էլ մանկավարժ տիկինը խնդրել է թույլ տալ մաքրագրի գրածը, որպեսզի ջնջումներով տեքստը չլինի։
Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, օրվա մյուս նորություններին կարող եք ծանոթանալ հետևելով մեր լրահոսին, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Տաթև Այվազյանը։